Եվրասիական միասնական տնտեսական տարածքում նորություններն ու փոփոխությունները միասնական սկզբունքով չեն լուսաբանվում։ Անդամ երկրներից յուրաքանչյուրը ինտեգրացիոն գործընթացը ներկայացնում է տարբեր չափաբաժնով։ Երևանում ԵԱՏՄ տեղեկատվական բլոկը 1 մեդիա ֆորումի սեղանի շուրջ է հավաքվել։ Որպեսզի մենք վերջին հաշվով տեսնենք, թե քանի պատկերացում կա ինտեգրացիոն գործընթացի մասին, որտեղ հնչած մի շարք ելույթները, որ լսում էի, տպավորություն է ստեղծում, որ բոլորն ունեն իրենց առանձին, իրենց առանձնացված մոտեցումը։ Բելարուսական Բելտայի տնօրենը հստակ առաջարկով է եկել, ժամանակն է սփիքերների ինստիտուտ ձևավորել։ Կառավարությունները պնդում են, թե պետք է ակտիվ, խորը, լայն լուսաբանել ինտեգրացիոն գործընթացը, սակայն հենց կառավարությունից որևէ հստակ տեղեկություն ստանալը մեծ խնդիր է դառնում։ Այսօր մենք օրը ցերեկով լապտերով վազում ենք, որ մի պաշտոնյա գտնենք, որը կկարողանա տեսախցիկի առաջ 30 վայրկյանում հստակ ձևակերպել օրվա գլխավոր միտքը։ Ամբողջ եվրասիական տարածքում շաբաթներ շարունակ գլխավորը Ղազախ-ղրղզական կոնֆլիկտն է, որն արդեն սկանդալի է վերածվում, քանի որ փաստացի Ղազախստանը Ղրղստանին կտրել է եվրասիական տնտեսական միությունից։ Ամեն ինչ սկսվել է Ղրղստանի նախագահական ընտրություններից առաջ թեկնածուներից մեկի Ղազախստան այցից, որից հետո Ղրղստանի հիմա արդեն նախկին նախագահը հարևան երկրին մեղադրեց իր ներքին գործերի միջամտելու մեջ։ Երևան ժամանած Ղազախ ինֆո գործակալության փոխտնօրենը չմեկնաբանեց իրավիճակը։ Ես չեմ կարող հիմա պատասխանել ձեր այդ հարցին։ Մեդիաֆորումը նաև նոր մեդիա գործակցության սկիզբ արարեց Հայաստանի և Բելարուսի պետական լրատվական գործակալությունների միջև։ Անի Ավետյան, Ալբերտ Գալստյան, ժամը լրատվական։